Գիտեք ինչ, ես Գյումրիի մասին շատ բաներ եմ լսել, լաւ, Գյումրիի ժողովրդի մասին, այն առաջի պատճառներ, որ ես տեղւոյն վրա, այսինքն, հոժարեցայ եւ ընդունեցի իրենց հրաւերը, որ կամ, քանի որ իսկականից սիրում եմ ես, եկել եմ մի անգամ, երկու անգամ էստեղ, ուզում եմ մի անգամ եւս գալ իրենց սրբավայրեր, այսինքն եկեղեցիները, դրա համար Գյումրիի ժողովուրդը, գիտեք, մենք ծագումով ես արտասահմանի հայ եմ, այսինքն սիրիահայ եւ այլն, էստեղի լեզուն գյումրիցիներուն շատ մոտ է մեր լեզվին, հա, ընկերներ ունեմ եւ էստեղից արդեն սրազու ես զակազ եմ տվել, այդ հին բանիրը, թել, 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 հա, արդեն պատրաստել եմ մի 10 կիլո, տանեմ հետս Մոսկվա։ Հայ միայն հավին գքով է, իր ազգը գքովում է, հայը, աշխարհի մեջ մենք ուրիշ ազգերը կդենանք, կհարգենք, սիրենք, լավ ազգ ենք մենք, տես, նամանավանդ եկեղեցին հայկական, ասում է, որ եթե մի քաղաքում դու լինես, մի երկրում, քաղաքում, եւ այնտեղ հայկական եկեղեցի չկա, դու կարող ես գնալ հունական եկեղեցի, ռուսական եկեղեցի եւ այլն եւ այլն, մի եկեղեցի, բայց գնա։ Այլ ազգերը, չնայած որ քրիստոնյա ենք մենք, մի արյուն ունենք Քրիստոսի պաշտող, կասեն, չէ, որ չլինի, հայկական եկեղեցի չգնաք։ Հասկանում եք, այս բանով արդեն կհասկնաս հայ ազգի բարի սիրտը, բարի սիրտ ունենք, խոնարհ, դրա համար, ինչ որ հայը դավաճան չէ, կարող է մենք իրար ազգ դավաճանենք, դավաճանել ենք, բայց Աստուծույն հայ ազգը չի դավաճանել երբեք։ Դրա համար մաքուր մնացել է, կապ չունի, անգլերեն մի լավ խոսք է, nobody's perfect, այսինքն идеальных людей не бывает։ Մենք բոլորնից ալ իդեալներ չենք, բայց լավ ազգ ենք։